Դուք դիտում եք առաջին դրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրս երգիչ երգահան Էդուարդ Զորիկյանն է, ու սիրով ողջունում եմ, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Բարի լույս։ Պարոն Զորիկյան, ուզում եմ խոսենք հանրային հասարակական անտարբերության մասին, մոտեցումների ամենատարբեր երևույթներին։ Բացի այն, որ առկա է հանրային անտարբերություն, կարելի ասել Հայաստանում համատարած մեղադրանքներ են հնչում։ Բոլորը մեղադրում են միմյանց։ Կարծես առողջ դիսկուրսի բացակայություն ունենք։ Այս ամենը արդյոք հասարակական հոգեխանգարմունքի չի հանգեցնում, համեցեք։ Կարծում եմ նրանից է, որ չունենք կոնկրետ, կարծես թե չի երևում կոնկրետ նպատակը, թե քաղաքական, թե ընդհանրապես պետության շարժի, հա, դեպի որոգությամբ են գնալու։ Աշխարհը վաղուց սկսել է ձևափոխվել այդ ընթացքի մեջ, հա, և մենք պիտի ի վերջո կողմնորոշվենք, որ թիմի կողմնակիցն ենք։ Հիշեցի, որ երեխա ժամանակ, երբ որևէ խմբակ այն խաղ ենք խաղում, երբ ձևավորում ենք այդ թիմերը, այն ժամանակ կոչվում էր ոտքցել, այսինքն 1, 2, 3, և ասում են, ես ընտրում եմ Արթուրին, հակառակորդն էր գցում 1, 2, 3, սովորաբար թիմի այսպես լիդերն էր դառնում, հա, և ընտրում էր։ Հիմա աշխարհը այսօր այդ գործընթացի մեջ է, մենք այսպես թե այնպես պիտի հայտնվենք որևէ մի թիմի կազմում։ Այն ինչ այսօր մենք անում ենք, հաճախ ասում են խելոք գառը երկու մոր կաթե ուտում, հա, բայց ինձ թվում է միշտ չի, որ այս ասույթը ճիշտ է։ Խելոք գառը պիտի շատ արագ ինքնուրույնանա և որտեղ ուզի այնտեղ էլ իր գլխի ճարը տեսնի, հա։ Հասարակությունը այս պարագայում հետևանքն է, այն ինչի մասին դու հիշատակեցիր, հետևանքն է այդ չկողմնորոշվելու։ Այսինքն հայտնվել ենք, այսպես մի ռուսական հեքիաթներում կար, հա, այդ ճակատագրական քարի առաջ, որտեղ գրված է աջ գնաս, ես կլինի, ձախ գնաս, այն կլինի, ուղիղ գնաս, ընդհանրապես կործանվես։ Բայց միևնույն է, ինչ որոշություն պետք է ընտրել, հասարակությանը ասել, ժողովրդին, գուցե, չգիտեմ, ծավալում քննարկումներ սկսվեն, երջո որոշվի որևէ կոնկրետ բան, որովհետև աշխարհն էլ երկար չի կարող սպասել, երջո ուզում են հասկանան, ով ենք մենք, ինչ արժեքների կողմնակից ենք, ինչպես ենք պատրաստվում հետագայում ապրել, որ կարողանան մեզ վրա հույս դնել, հա։ Ուրեմն եմ ասում, էական չէ որոգությամբ, էական է ճշգրիտ որոշում ընդունել։ Հաշվի առնելով, իհարկե, Հայաստանի Հանրապետության շահերը, Արցախի Հանրապետության հարցերը կապված։ Կարծում եմ, սա է և սրա հետևանքն է այդ անորոշությունը, որը այսօր տիրում է։ Ինչու չենք կարողանում մենք որոշում ընդունել։ Խիզախություն չունենք, կամք չկա, թե այլ գործոններով է պայմանավորված։ Ժամանակին չենք արձականքում։ Հասարակ բանը, երբ տնից դուրս գալուց առաջ, եթե տեսնում ես անդրևոտ եղանակը, պետք է հովանուց վերցնես։ Մենք տեսնում ենք արդեն անձրևը գալիս, նոր է սկսվել, բայց տեսնում ենք, որ անպամած է գալիս, է ուշ գնանալու է, տանից դուրս են գալիս, ճանապարհի կեսը անցնում ենք, հետո սկսում ենք բողոքել, որ թրջվեցինք։ Խելոք մարդը, եթե պատրաստվում է երեքօրից որևէ տեղ գնալ, գործ ուղղվել, նախապես մտնում է ինտերնետ և հետևում է եղանակին,
Եվ նախապես է պատրաստվում այդ ամեն ինչին։ Իսկ մենք, ինչպես ասեցի, հենց այդպես ենք վերաբերվում։ Տեսնում ենք, արևոտ շոկ եղանակ է, բայց երեք ցուրտ էր, դուրս են գալիս վերարկուով, հետո ճանապարհի կեսին սկսում ենք շոկել, քրտնել, չենք իմանում այդ ծանրությունը ինչ անել, հա, այդ վերարկում, որ մեր հագին է։ Այս տարական, հա, մոտեցումը նաև դիտարկենք գլոբալ հարցերի շրջանակում։ Այն գլոբալ հարցերը, որի մասին զրուցեցինք, այնպես չի, որ երեք են հայտնվել։ Քանի տարի ամբողջ աշխարհը դրա մասին է խոսում։ Ոչ միայն խոսում է, այլ ռեալ գործում է այդ ուղությամբ։ Ու բոլոր պետությունները հաշվի առնելով, այսինքն գլոբալ աշխարհը թելադրում է խաղի նոր կանոններ։ Առաջարկում է խաղի նոր կանոններ։ Պետք է ընդունել այդ խաղի կանոնները և խաղալ այդ կանոններով։ Իսկ եթե մինչև այդ չենք պատրաստվում, մենք կարծես մեր հասարակարգ, հա, իշխանությունը, ընդդիմությունը, հասարակությունը, կարծես բախվում ենք խնդրի, նոր փորձում այդ խնդրից դուրս գալու համար ելքեր, լուծումներ որոնել։ Միանգամայն ճիշտ ես, ինչ ես ասացի, օրինակներով բերելով այդ, չգիտեմ, մանկական խաղերը կամ այն եղանակի հետ կապված։ Հենց այդ երևույթի մասին է, որ նախապես չենք պատրաստվում, չենք ուզում հավատալ, մտածում ենք, դե լավ կլինի, լույսը կբացվի բարին հետը։ Այդ լույսը բացվի բարին հետը լավ է, երբեք պետք չէ հուսահատվել, իհարկե լույսը բացվելու է և բարին հետը։ Բայց ճիշտ կլինի անընդ մեջ հետևել միջազգային զարգացումներին և կազմել այդ զարգացումների մի մասը։ Եվ ի վերջո մենք առաջնահերթությունը ձևակերպելու խնդիր ունենք։ Անպայման, անպայման, որտև անորոշությունից վատ բան չկա։ Երբ մենք անորոշ վիճակում ենք մեր, այսպես ասած, ռազմավարական դաշնակիցը, մեզնից գլուխ չի հանում։ Ի վերջո ասում է, դու ուր ես գնում, արևմուտք, թե մնում ես ինձ հետ։ Հակառակ կողմը նույնպես գլուխ չի հանում։ Ասում եմ, վերջում մենք չհասկացանք հիմա հապկի անդամեք, մնացած բոլոր տնտեսական, ասենք կառույցների, պետական, միջպետական կառույցների անդամեք, թե այնուամենայնիվ որոշում եք դուրս գալ և նոր պաշտպանական համակարգի մեջ մտնել։ Բայց մտնելուց առաջ չէ, որ պետք է դուրս գալ։ Ե, ինքնուրույն որոշում կայացնելու խնդիր ունենք, կարծես։ Նույն ձեր խոսքի, մտքերի տրամաբանությամբ, մենք երկար տարիներ բանակը չենք զինել, պաշտոնյաները թալանել են բանակը, բայց կարծես հույսը դրել են ռազմավարական դաշնակցի վրա, թե եթե ինչ-որ սադրանք կամ պատերազմ եղավ, ռուսը կգա և մեզ կփրկի, բայց ամեն դեպքում 2020 թվականի 44-օրյա պատերազմը և դրանից հետո ծավալվող ցանկացած իրադարձություն, հայ-ադրբեջանական թե արցախա-ադրբեջանական սահմանին փաստում է այլ պատկեր։ Ռուսական կողմը անընդմեջ ապացուցում է, որ այսօր, այսպես ասած, մեր խնդիրների հավեսը չունի, հա, դրա ժամանակը չէ։ Ինքը որպես գլոբալ խաղացող խաղում է գլոբալ խաղեր։ Վերջո Ռուսաստանի համար Հայաստանի Արցախի Հանրապետության հարցը, այսպես չգիտեմ, նույնիսկ 10-րդ թական ինչ-որ հարցեր են, հաճախ անվանում են տենց մանրադրամ, հա, և օրինակ են վերում, որ մենք միշտ ի վերջո հայտնվում ենք ինչ-որ մի նման դերում, բայց դա էլ է հետևանք, դա էլ է հետևանք մեր չկողնորոշվելու։
պետք է կոնկրետանալ առաջնորդ հիմնվելով արժեքների վրա։ Մենք մեզ անվանում ենք համենայն դեպս մինչ այսօր Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք, բայց արդյոք մենք կիսում ենք Ռուսաստանի ռազմավարությունը, այն ռազմավարությունը, որից աշխարհը վաղուց հոգնել է, վաղուց վճիռ է ընդունել այդ հարցը լուծել, իսկ ասել, որ այդ ռազմավարությունը ապագա չունի, եթե շարունակեք այդ ռազմավարությամբ, դուք կորցնեք ձեր պետությունը։ Սա ասում են Ռուսաստանի դաշնությանը։ Մենք այդ ամեն ինչը լսելով շարունակում ենք մնալ Ռուսաստանի դաշնության ռազմավարական դաշնակիցը։ Եթե Ռուսաստանի դաշնությունն է խնդիր ունի պետականությունը կորցնելու, մենք ինչի վրա ենք հույսները ստնում մնալով այդ ծիրում, հա։ Մենք շարունակում ենք մասը լինել այդ փլուզվող, հա, խորտակվող նավի։ Հա, բայց եթե խորհրդային միությունը հիմքերից սկսեց քանդվել, այսինքն հայտնվեց մի իրավիճակում, երբ ուղղակի այլընտրակ չկար, այսօր Ռուսաստանը վերևից է քանդվում, այդ բուրգի վերևի քարերը թափվում են ներքևների գլխին, նույն Ռուսաստանի քաղաքացիների։ Վերջո էլի պիտի օրինակ բերենք Ուկրաինայում այս պատերազմը և այն, որ այդ հսկայական կայսրությունը, որը ասում էր աշխարհի երկրորդ բանակն է, որը պատրաստում էր երեք օրում գրավել Ուկրաինայի մայրաքաղաքը, կարծեմ 10-րդ ամիսն է չի կարողանում Բախմուտ փոքրիկ մի գյուղաքաղաք գրավել, ուղղակի չի կարողանում։ Ավելին, այնտեղ մարտերը շարունակվում են, ուկրաինական զորքերը մի քանի հարձակում են հետ մղել օրվա ընթացքում, 80 հարձակում և նախապատրաստում են հակահարձակում, այն չէ Ուկրաինային հաջողվում։ Մի կոպ դնենք տարածքի մեծությունը, ժողովրդի քանակը, հա, բնակչության, որովհետև մարդիկ կողմնորոշվել են, ընտրություն են կատարել, ինչպես ընտրություն կատարեցին մեր Բալթյան հանրապետությունները, դրանից առաջ ընտրություն կատարեցին եվրոպական, հա, արևմտաեվրոպական պետությունները, այսինքն գնացին դեպի արևմուտք, ասին մենք այսքան ժամանակ լինելով այս կառույցին մեջ, սպասում ենք հենց այս պահին, որպեսզի վերադառնանք տուն։ Դա ասում են Հայաստանի Հանրապետությունը այդպես միանգամից չի կարող վերցնել ու ասել ռազմավարական դաշնակից Ռուսաստան, հաջողություն, մենք գնում ենք արևմուտք, բայց այդ անցումն էլ պետք է շատ ճիշտ տեղին լինի, իսկ դրա համար մեզ երևի խորիմաստությունը պետք, որի պակաս է։ Դա էլ կառավարությունը փորձում է, հա, նման ռազմավարությամբ, այսինքն շատ զգուշ ճիշտ դիվանագիտական քայլեր անել, բայց զգուշ լինելու հետ այն քայլը, որ անում ես, պիտի ինչ-որ նպատակին մղված քայլ լինի, ոչ թե այս կողմից խփեցին, այն կողմ վազես, ձախից խփեցին, աջ վազես, աջից ձախ։ Եթե պատրաստում ենք մենք նման կերպ ակետից բեկետը հասնել, գուցե եվ հասնենք, բայց հասնելու ենք այդ հարվածների ներքո, ձախից, աջից, ձախից, մի գուցե ռիսկերը ճիշտ չեն կարողանում հաշվարկել։ Այդ ռիսկերը արդեն քանի տարի է իրականություն են դարձել, լավ, քանի անգամ պետք է, իվերջո նույն Մաուլիի մեջ մի պահ է գալիս, երբ այս մանչուկը տարիքի հետ հասունանալու հետ, հա, ասում է, այնքան դուք ինձ ասացիք, որ ես մարդ եմ, որ իվերջո ես հասկացա, որ ես մարդ եմ, շրխանին էր ասում, այն վագրին, որը պատրաստ էր ցանկացած պահին վրեժխնդիր լինել և պատառոտել
Մենք գլխից քնթիր ուներ եւ սպասում էր այդ այդ պահին, հա։ Բայց պիտի գա մի ժամանակ, որ մենք հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը իր խնդիրները ունի եւ պիտի լուծի այդ խնդիրները։ Ինչպես, ոնց, ում հետ։ Այս ես հարցերում պիտի կողնորոշվենք։ Վարչապետը խոսում է 5-րդ Շարասյան առկայության մասին, նաև բանակում, և նշում է, որ մենք պարտվեցինք պատերազմում, որովհետև բանակում գործում էր 5-րդ Շարասյուն։ Եթե բանակում կա 5-րդ Շարասյուն, արժե վարչապետի մակարդակով այդ մասին բարձրաձայնել և դա հանրային քննարկման առարկա դարձնել։ Մենք ունենք իրավական կառույցներ, որոնք նման Շարասյան առկայության դեպքում պետք է զբաղվեն, վնասազերծեն, միգուցե ոչնչացնեն, կանխեն այդ կառույցի գործունեությունը։ Որն է նպատակը հասարակության նյարդերը անընդհատ տեղի տալը։ Միանգամայն ճիշտ ես, եթե որևէ հարցի շուրջ վարչապետը բարձրաձայնում է, պետք է հարցին լուծում տա։ Եթե բարձրաձայնում է և լուծում չի տալիս, սա ուղղակի նշանակում է, որ վարչապետը արդարանում է իր անհաջողությունների պատճառաբանումն է ներկայացնում։ Այս խնդիրը ես չեմ կարողանում լուծել, որտեվ այսպիսի մարդիկ կան, ովքեր խանգարում են, բարի, բայց պետք է լուծում տալ, չէ՞։ Այնու այդ Շարասյունը կա, բոլորը գիտեն։ Այնպես չի, որ Ամերիկայինք հայտնագործում։ Պետք է խնդիրը կա, պիտի լուծվի։ Հակառակ դեպքում նա իրոք դառնում է պրոբլեմ, անլուծելի պրոբլեմ։ Իսկ հասարակությունը շարունակում է նարդեր քայքայել։ Դե հասարակությունը այսօր մասնատված է, հա։ Ի վերջո այդ 5-րդ Շարասյունն ասածը հասարակության մի մասն է կազմում։ Նրանք ներմուծված օտարերկրյա քաղաքացիներ չեն։ Բայց միևնույն է, պետության ներսում, եթե ինչ-որ մեկը, ну, չգիտեմ, գողություն է անում, պիտի պատժվի այդ գողության այդ անարքի համար։ Եթե ինչ-որ խմբեր, հասարակության ինչ-որ մի մասը խոչընդոտում է պետության սարգացմանը, պետության ցանկացած բանին, պատերազմի ժամանակ, այդ պատերազմի հաղթանակին, ուրեմն պետք է շտապ լուծումներ տրվել տեղում։ Իսկ այս խմբերը պայքարում են միմյանց դեմ, հանուն իրենց շահերի, բայց այստեղ հասարակական սոցիալ մշակութային աշխարհն է, կարելի ասել, փլուզվում այս երկու խմբերի, հա, բախման արդյունքում։ Սովորաբար գիտես վատ ինչներ, այդ 5-րդ Շարասյան պարագան նշեցիր, պատերազմի ընթացքում կար, հա։ Սա ամենավատ երևույթն է, որովհետև պատերազմի նման երևույթը միշտ համախմբում է հասարակությունը, այսինքն բոլորը մոռանում են իրենց անձնական, կուսակցական, խմբակային հաշայերի մասին։ Ինչպես եղավ Ուկրաինայում, օրինակ։ Ի դեպ, Ուկրաինայում մինչև վերջ լուծված չէ։ Այսօր էլ են Ուկրաինայի ներսում կոչեր հնչում, որ մոռացեք ձեր անձնական, կուսակցական շահերը։ Այսինքն սա այնպիսի մի խնդիր չէ, հա, որ բնորոշ է զուտ մեզ հայրիս։ Մենք առանձնապես չենք տարբերվում ուրիշ ազգերից, այնտեղ էլ կա այդ խնդիրը։ Հարցերն է, որ Ուկրաինան ինչ-որ չափ հնարավորության, իր հնարավորություններից ելնելով, հա, աշխատում է լուծել։ Այսօրվա օրով ռուսական ուղղափառ եկեղեցու խնդիրն է, որ ասում են, վերջ,
այդ վարձակալության հարցը փակվել է, հեռացեք։ Բայց դες լուծում են տալիս։ Ռուսաստանը վայնասուն է բարձրացրել այդ բոլոր ալիքներով, ինչպես կլինի, մենք չենք հեռանալու։ Բայց Ուկրաինան որպես պետություն ասում է վերջ։ Վարձակալության ժամկետը լրացել է, այսու հետ ձեզ վարձակալությամբ չենք տալու այդ համալիրը, հեռացեք, որտեղ դուք քանդում եք մեր պետությունը, մեր երկիրը, որտեղ ձեր գործողությունների հետևանքով սպանվում են մեր երեխաները, մեր ծերերը, մեր քաղաքացիները, մենք պատերազմական իրավիճակի մեջ ենք։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի երգիչ, երգահան Էդուարդ Զորիկյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։